Մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ։ Կուզեի մի քանի ելույթների անդրադառնալ, առաջինը պարոն Գևորգյան, որ դուք ձեր խոսքում ասեցիք, կոչ արեցիք, եկեք այս փափուկ աթոռներից վեր կենանք, գնանք մեր գյուղերը, տեսնենք ժողովուրդը ոնց են ապրում եւ իրենց խնդիրների հետ ծանոթանանք, հավաքագրենք, գույքագրենք այդ խնդիրները։ Մենք այդ խնդիրները գույքագրել ենք մեր քարոզարշավի ժամանակ, սիրելի ժողովուրդ, դուք լավ տեղյակ եք, մեր նախընտրական շտաբը մշակել էր թերթիկներ, հարցաթերթիկներ եւ խնդրել էինք մեր ընտրողներին, մեր քաղաքացիներին նշել 3 կարևոր խնդիրներ, որոնք վերաբերում են իրենց համայնքին, իրենց անձնական խնդիրը կապված իրենց առօրյայի հետ։ Եվ դրանից հետո ես նկատել եմ, որ դուք ձեր թիմով, պարոն Կարապետյանի գլխավորությամբ շրջում եք համայնքներում, սենց թուղթ ու գրիչով մտնում եք տուն-տուն, բակ-բակ, փորձում եք ճշտել ինչ խնդիրներ ունեն մեր քաղաքացիները։ Պարոն Գևորգյան, ուշացած է փափուկ աթոռից վեր կենալը եւ այդ խնդիրների հետևից գնալը, որովհետեւ մենք արդեն ունենք հավաքագրած, գույքագրած այդ խնդիրները եւ մեր առաջիկա 5 տարիների կառավարման ընթացքում հետևողականորեն այդ խնդիրներին լուծում ենք տալու։ ՀԿ-ի մասին, որ խոսվեց, սա մի պատմություն է, որը պետք է խոսել սրա մասին եւ պետք է խոսել բաց, պետք է գնահատական տալ հանրապետականի այս մեր ժողովրդի գլխին բերած փորձանքի մասին։ Այստեղ պարոն Վարդևանյանը փորձելով հանրապետականին մաքրել, տալիս է Վազգեն Սարգսյանի անունը։ Այստեղ միայն պարոն Հարությունյանը Վազգեն Սարգսյանի անունը տալով դրվագ նկարագրեց, որ Վազգեն Սարգսյանի հետ շփվելուց հետո է որոշել զբաղվել քաղաքականությամբ։ Պետք չի, պարոն Վարդևանյան, եթե կարող եք նույն ջանասիրությամբ այստեղից հնչեցրեք վերջին 10-15-20 տարիների կարկառուն հանրապետականների անունները եւ փորձեք դրանով մաքրազարդել եւ պարզաջրել հանրապետականի մեղքերը եւ կեղտերը։ Հիմա ինչի մասին եմ ուզում խոսել։ Որ ուզում եք հանրապետականից դիստանցավորվել եւ ասել, որ դուք հանրապետականի հետ կապ չունեք, իմ գործընկերը հերթով բոլորիդ թվարկելով, գրեթե բոլորիդ թվարկելով, ներողություն եմ խնդրում, ոչ բոլորիդ է վերաբերում, ասես թե դուք ինչ ուղիղ կապ ունեք հանրապետականի հետ։ Եվ գիտեք ինչ է արել հանրապետականը։ Այն արատավոր բարքերը, որ գործում էին հանրապետական իշխանության տարիներին, փողով մարդկանց ուղակի նվաստացրել են, նրանց ինքնասիրությունը վնասել են, նրանց ինքնասիրության հետ կապված խաղացել են նրանց ինքնասիրության հետ։ Նույնիսկ դպրոցի մանկավարժներին, որոնք իրենց աշխատանքը կորցնելու այդ վախից դրդված պատրաստ էին ձեզ հանրապետականների տնտրելու, դուք այդ փողը մցրել եք դպրոց։ Ես դա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Իմ գյուղի դպրոց եք մցրել, Նոր կյանքի դպրոց։ 10,000 դրամ անհատական տեղ է հասել ամեն մանկավարժի, որ հանկարծ վաղը մյուս օր որևէ մանկավարժ չհանդգնի ասել, որ գիտեք ինչ, հարգելի իշխանավորներ, մենք ձեզ ընտրել ենք եւ պահանջում ենք սա եւ սա։ Ոչ։ Դուք ձեր գործելավոճով փորձել եք հասնել նրան, որ ոչ ոք հանկարծ ձեզանից որևէ բան չպահանջի, դուք ասեք, դու ընտրել ես 10,000 դրամի դիմաց, ձենդ կտրի։ Իրավունք չունես մեզանից որևէ բան պահանջես։ Սա է եղել դուք, հանրապետականներ։ ՀԿ-ի ժամանակի ընտրություններին եմ ուզում անդրադառնալ իմ արդեն գիտակից կյանքում, որին ես մասնակցել եմ, դեռ 12 թվականին ռեյտինգային ընտրակարգ այն ժամանակ
մեծամասնական ընտրություններ էինք ասում, չգիտեմ ոնց էր, մարզում կարող էին մի քանի շրջաններում ավելի ճիշտ, կարող էին մի քանի թեկնածուներ առաջադրվել։ Այդ ժամանակ ես շտաբի պետի աշխատանք եմ իրականացրել իմ գյուղում։ Դրան չեմ ուզում անդրադառնալ, շատ դրվագներ մոռացել եմ, չեմ հիշում, բայց 13 թվականի Բարևի հեղափոխություն Ռաֆի Հովհաննիսյանի, այսպես էինք ասում, ես Ռաֆի Հովհաննիսյանի համար, եթե չեմ սխալվում ինչ-որ հասարակական կազմակերպությունով, որպես դիտորդ մեր գյուղում փորձեցի հաշվարկի ժամանակ ներս մտնել, իմ վրա շատ մեծ ճնշում գործադրեցին և վերջի վերջո կարողացան ինձ դուրս հանել այդտեղից, սպառնալով, որ աշխատանքը կկորցնի իմ քրոջ ամուսինը։ Եվ ես այն ժամանակ ինչ կարող էի անել, այսինքն քո ազգականին, քո բարեկամին ասում եմ, որ աշխատանքդ կկորցնես և չես կարող վաղը քո երեխաների հանապազորյա հացը վաստակես։ Միայն այդ ճնշումից հետո ես տուրք եմ տվել և դուրս եմ եկել տեղամասից։ 15 թվականին այո ոչ, սահմանադրական, այսպես ասած, բարեփոխումներ, վայ բարեփոխումներ, եղել եմ Վազգեն Սարգսյանի գյուղում, Արարատի մարզի Արարատ գյուղում, Դավալույում, իր անունը կրող դպրոցում, իրազեկ քաղաքացիներով որպես դիտորդ։ Էլ եկել են թաղի խուժաններ, էլ եկել են հարկայինի տեսուչներ, էլ եկել են ճվճվ կնանիկ, էլ գող փիսո, էլ քաչալ շուն, էլ գյուղապետը, որ ինձ վերջում արդեն հաշվարկի ժամանակ եկել գումար էր առաջարկում, որ ընկեր ես փողը վերցրու, թող մեր հանգիստ մեր հաշվարկը կազմակերպենք։ Ու գիտեք հարկայինի աշխատողը ինչ էր ակնարկում։ Ստեղ նորից պետքա հիշեմ քեռուս։ Ակնարկում էր, որ այ լսի, 15 թվականի բան եմ ասում։ Քո քեռին բիզնես ունի, չէ։ Շինանյութի առևտրով է զբաղվում։ Ասում եմ հա, ասում ենք կարող խնդիրներ ունենա, եթե դու սենց շարունակես։ Հա, փաստերով կխոսենք։ Դա 15 թվականի հանրաքվեի մասին, 16 թվականի Նորկյան գյուղ, ես առաջադրում եմ համայնքի ղեկավարի թեկնածու, քաղաքացիական պայմանագրի թիմը այնտեղ ամեն օր աշխատանք է իրականացնում և գիտեք ինչ էր կատարվում, հանրապետականը ամեն ինչ անում էր, որպեսզի ես իմ հայրենի գյուղում, որտեղ առաջադրվել եմ համայնքի ղեկավարի թեկնածու, շտաբ չունենամ։ Քավորս տրամադրում է շտաբի տեղ։ Մենք հենց առաջի օրը բացում ենք շտաբը, պտտվում ենք քարոզարշավի, երեկոյան հետ ենք վերադառնում, այս խեղճ մարդը սենց շփոթմունքի մեջ ընկած ասում է Գարիկ ջան, ստեղից պիտի դուրս գաք, թե չէ ես խնդիրներ կունենամ։ Սա է եղել հանրապետականի գործելավոճը։ Էլ չեմ ասում, որ մտել էին մեր ընտանիքներ և ընկերոջս նույնիսկ սպառնացել էին, որ վեշերդ հավաքի Հայաստանից գնա, թե չէ խնդիր կունենաս։ Որսորդ տղա ես, զենք մենք ունես, մի բան կսարքենք գլխիդ գնաս տեղից, Գարիկին մի օգնի ընտրություններում։ Բայց եղավ են ինչ եղավ։ Նոր կյանքում, որ այս տարի սեպտեմբերի 18-ին լրանում է ընտրությունների 10 տարին, մենք կոտրեցինք հանրապետականի սառույցը, կարծրատիպը, որ իրենց չի կարելի, հնարավոր չի հաղթել, և կանգնեց մի երիտասարդ թիմ և հակառակը ապացուցեց։ Այս ընտրական պրոցեսների, այս ընտրակաշարքի մեջ մի հոլովակ հիշեցի, կհիշեք Չելավեկ ցուցակ, Չելավեկ ստրուկ, դուք նորից հետ բերեցիք, պտտեցիք այդ անիվը հետ և 26 թվականին փորձեցիք մեր ընտրողներին դարձնել Չելավեկ ստրուկ, Չելավեկ ցուցակ, բայց դուք նոր հանրապետականները, հին հանրապետականներից տարբերվում եք 1-0-ով, իրենք տալիս էին 10,000, դուք տվեցիք 100,000, այսինքն դուք, այսպես ասեմ, ՀՀԿ պրոմաքսն եք մեր ժամանակների։ Եվ վերջում ես ամեն ինչ անում էի, ներողություն մի 10 վայրկյան ավել եմ խոսել, որպեսզի Էդգար Ղազարյանին ընդհանրապես չանդրադառնայի այս ամբիոնից, բայց այսօր ինձ ստիպեց։
Երբ որ ասես 18 թվականին Հայաստանի հետ տեղի է ունեցել ողբերգություն, հարգելի հայրենակիցներ, Հայաստանի հետ ողբերգություն է տեղի ունեցել 1975 թվականի հոկտեմբերի 20-ին։ Շնորհակալություն։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։